Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Սիրելի հայրենակիցներ, լավ է ուշքան երբեք, անդրադարձանք նորից այս թեմային, ասեմ, որ չկարողացա հարց ու պատասխանի ռեժիմին մասնակցենք, ոչինչ ժամանակ կա քննարկենք, որպես կանոն ես իմ խոստումները կատարում եմ, իսկ խոստացել էի, որ ուսանողներին անպայման դասի պիտի գնամ եւ գնացել եմ։ Հիմա բուն թեմային վերաբերող պարոն Թունյան, այնուամենայնիվ վերեկարձանագրենք, որ շուրջ 2 տարի մենք այս խնդիրների մասին խոսում էինք, ոչ թե 8 ամիս կամ 7 ամիս, 2 տարի եւ ի սկզբանե պետք է այս լուծումները լիներ, դուք չեք արել, լավա որ անում եք, ինչը լավա որ գոնե հիմա եք անում, որովհետեւ տեսակ որ ի վերջո մերժվեց այս ձեր համակարգը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, բայց վատը որ մի շարք քաղաքացիներ այդ բարդ անիմաստ ընթացակարգով են լրացրել այդ հայտարարագիրը եւ երկրորդ վատը որ մի շարք առաջարկներ, որ այդ թվում նաեւ պարոն Պողոսյանի հետ ես առիթ եմ ունեցել աշխատանքային կարգով քննարկելու, ձեր նախագծում տեղ չեն գտել։ Հիմա հարցի ձևով դրանք ձևակերպեմ, որ դուք անդրադառնաք, առաջինը հետեւյալն է, որ օրինակ հարկ վճարող եւ պետական պաշտոն զբաղեցնող անձինք, ովքեր լրացնում են նաեւ հայտարարագրեր որպես բարձրաստիճան պետական պաշտոնյաներ, ինչ իմաստ ունի նույն տեղեկատվությունը 2 անգամ հայտարարագրվի, սա մեկ։ Երկրորդ կարևոր հարցը, որ ավելի համակարգային է։ Լավ, ի վերջո այն քաղաքացիների համար, որոնց համար հիմա պարզեցնում եք, օրինակ թոշակառու, որ մենակ ստանում է թոշակ, պայմանական։ Ինչ իմաստ ունի այս հայտարարագրում ընդհանրապես։ Թեկուզ պարզեցված։ Ասում եք, տալիս ենք իրանց հարկ վճարողի հաշվառման համար, չգիտեմ ինչ, հետո իդենտիֆիկացնի։ Իդենտիֆիկացման համար 100-ի ձև կա։ Օրինակ, հանրային ծառայությունների համարանիշ եւ այլն։ Թոշակառու տատիկին ու պապիկին։ Օրինակ, կոնկրետ, ավելի սրենք խնդիրը։ Միայնակ կենսաթոշակառու, որ մենակ թոշակ է ստանում, այդ էլ դուք եք վճարում որպես պետություն, դուք էլ դրա չափը գիտեք։ Ինչ իմաստ ունի հայտարարագիրը այս պարագայում, երբ որ պետական մի այսպես բազայից տեղեկատվական վերցնում եք դնում եք այնտեղ, հետո համարում եք, չգիտեմ, որ չես լրացրել, բայց լրացրած եւ այլն։ Սա անիմաստ վարժություն է, ոչինչ չտվող եւ ընդամենը, եթե այդպես է, ուրեմն, այսինքն պետական կապրիզա, ասել ենք, պետք է անենք կամ այլ քողարկմամբ։ Եվ ամենակարևորը, հիմա ասում եք, ախր տողատակով, պարոն Պողոսյան, որ հատուկ նաեւ հարցը ձեզ եմ ուղում, որ անդրադառնաք, տողատակով ասում եք, ընտանիքի անդամը կարա չհարկվող եկամուտը, երբ որ փոխանցում են մեկը մեկին, այդ կարա չհայտարարագրի։ Բայց այն հարցը, որ տենց էլ անընդհատ մանիպուլացվում է, արտագնա աշխատանքի մեկնողների հարցը։ Հիմա այդ մարդիկ, օրինակ, որ փոխանցում են, աշխատում են դրսում, որովհետև ստեղ աշխատանք չեն գտել, այս այլ հարց է, առիթ լինի դրա մասին խոսենք, աշխատում են, վաստակում են, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում դեռևս կարողանում են աշխատում են, փող են փոխանցում իրենց ընտանիքը պահելու համար եւ ասենք ուսմանվարձ վճարելու կամ այլ ծախսեր հոգալու։ Հիմա այդ մարդկանց ինչ է սպասում։ Պիտի հայտարարագրեն թե չէ։ Այո, պիտի հայտարարագրեն, որտեվ դուք դա համարում եք հարկվող եկամուտ։ Հիմա այս իմաստով ինչ փոփոխություն եք առաջարկում։ Եվ վերջին հարցը, հիմա ես էլ ամփոփ եմ ավարտեմ, վերաբերում է այն քաղաքացիներին, ովքեր որ ընդհանրապես եկամուտ չեն ստանում։ Բացարձակապես որևէ եկամուտ ոչ պետությունից, ոչ էլ որևէ այլ ձևով որևէ եկամուտ չեն ստանում։ Հիմա այդ քաղաքացիների համար նորից այս հայտարարագիրը անիմաստ թեկուզ պարզեցված կախված է մնում այդ մարդկանց վզին որպես պարտավորություն։ Պարոն Ավետիսյան, չէ, վերջ էլի, մի րոպե ավելի։ Ասեք վերջին հաշվով ինչ թաքնված նպատակ ունեք։